Sımbat, yanayın dağsaran da yine buşket, harak. Ancak buşket ձեզ կարգի հրավիրեք ու պատրաստվեք նկատողություն ստանալու։ Հինգը հատ նկատողություն։ Եղբայրս ինչ միջազգային կարգի տերոր եք անում։ Տերոր չի։ Կռիվա։ Տղայական կռիվ։ Բոլոր տղեկն էլ կռիվ անում են։ Մի քիչ տղա եղեք, այ տղա։ Չենք էլ այս։ Այս փողոցային բարքերը այլևս չտեսնեմ, հասկացա՞ք։ Թե դու կռիվ չես արել, ինքեր Մարկոսյան։ Վեց հատ նկատողություն եմ տնելու, վեց հատ։ Ահ, անցեք ու չաղմկեք այդտեղ, թե չէ ավելի խիստ եք պատժվելու, հասկացա՞ք։ Սրանց նայ։ Վեց հատ նկատողություն սրանց։ Մարկոսյան, երիկ է նկատողությունները տասես։ Ես հասկանում, որ իրանք լավ հնարավորություն են տվել մեզ։ Ինչ հնարավորություն։ Ազատվել ու ինձ։ Հե, սրտովը չի, Մարկոսյան։ Սրտովը ցավը տանեմ, շատ էլ սրտովը սա։ Եթե սրանք ավելի շուտ գնացին այստեղից, քան ես, գառավոր մորթելու եմ, մորթելու եմ, բերեմ լցնեմ այստեղ, ուտեք ու խմեք, ուտեք ու խմեք։ Մարկոսյան, Մարկոսյան։ Լրի, հա։ Թող դրա շատ բան է։ Թող։ Արդեն եկ մեզ ապուշ լակոտին սեծել էր։ Ես ինչ եք արա երեխեք, մեծ մարդիկ եք ախել։ Մարդիկ, ստեղ մի երկու մարդ կա, ուրիշ մարդիկ ստեղ չկան։ Դու ձայնդ կտրի առ հասարակ։ Դու չես ասանում, որ ընդհանրապես պետք է չխոսես, որովհետև իրավունքը չունես դրա, որովհետև ինչ եկել ես մեր դասարան, ամեն բան խառնվել է իրար, լսվոր սուս մնա։ Ուրեմն լսեք, սրանից հետո եթե ինչ-որ մեկը գա այն ավելորդ մի բառ ասի, էլ սենց չեք պրծնի, կգնանք դպրոցի հետև։ Կարանով մի հատ հանգստացի էլի, Էրիկ չէր քեզ այսքան։ Ավելի պիտի մտածենք ինչ ենք անում։ Ինչ պիտի մտածենք։ Ոնց ինչ պիտի մտածենք։ Մոռացել ես, որ այլ նկատողության տեղ չունենք, դուրս ենք մնալու հեսա։ Ինչի քեզ հրայր օպարը չի օգնի, Սմբո։ Ինչ ասիր։ Հրայր օպարը չի օգնի քեզ։ Դե իրականում ես էլ իր խոսքից նման բան եզրակացրեցի, որ եթե նույնիսկ բոլորս նստենք, միևնույն է, դու կշարունակես սովորել ատուկ դասարանում, կգնաս, կպարես, կերքես, դարդս կկացեք սարի բլբուլ, անվան, անվան ծաղիկներ, այդ կարաս։ Հետ դու ես։ Դուք մեծ հաճույքով մի հատ կսատկացնեի ձեզ։ Ռուսնա անիմաստ է։ Էրի, չեմ հասկանում, դու ինչ ես տխրում ես։ Չէ՞ լուրջ սրանք այդքան կան, որ դու տխրես, հա։ Հա, Էրի, Մերի, հանգստացի, հա։ Դες զսպացի, Էրի, ինչ եք ուզում ես տխուց։ Այդքան բան արեք ձեր համար, ոչ մեկը չեք գնահատում։ Ու սրանից հետո հանգիստ թողեք, իրան էլ ինձ էլ, պարզ, հա։ Մերի, սրան մի երկու բան ասա, թե չէ ես կասեմ։ Չես լսում, Մերի, խոսա։ Հենց հիմա քեզ պատուհանի տեսուր ենք հասել։ Ինչ ենք անում։ Աբել, Կարեն, Սմբատը հենց նոր դուրս եկա, բայց ոչ մեկի չի հետաքրքրում, թե ուշ։ Այդ բոլորս իրար մեջքի կանգնած էինք, իսկ հիմա ամեն մեկս թքածում ենք իրար վրա, թքածում ենք մեր վրա, թքածում ենք այն նկատողության վրա, որ հիմա կստանանք, թքածում ենք, թե մեզ կդատեն, թքածում ենք մեր հարազատների վրա։ Եթե իհարկե ունեցել ենք մեր Բայց ինչու չեք ուզում նկատողություն դնեմ։ Մեկ նկատողություն կդնեմ եւ մի քանի հոգուց կազատվենք։ Այդ չէ՞ ձեր ցանկությունը։ Այ, ես կթողնեմ դուք նկատողություն տնեք ձեր ձեռքով,
Բա ես չվերցնեմ քրիչը, չվերցնեմ թուղթը, բա չընկնեմ Երանության գիրկը եւ նշանակեմ այդ նկատողությունը։ Ոչ ինձ, ոչ ձեզ, դա օգուտ չի տա։ Հասկանում եք։ Կներեք, մի հարց կարելի է։ Ո՞րն է ձեր վերջնական նպատակը։ Իմ վերջնական նպատակը։ Լարիսա, ներեցեք Տիկին Կարապետյան։ Եղբայր, ոնց որ են սերիալների արանքի գովազդը ես, ես ամենայնը լավ են, ամենաբաղձալի պահին մտնում ես։ Ձեզ մի րոպե կարելի է։ Իհարկե կարելի է։ Ներեցեք։ Բայց տնորենին դուրս հրավիրելը, երբ նստած են գոլեգաները, մի քիչ էթիկայի կանոններից դուրս է։ Ես հասկանում եմ, հիմա ինքը չի աշխատում, բայց հաշվի առեք, որ նա ձեր ղեկավարն է, դուք նրա ենթակաները։ Բայց եթե պետք է, կարող եք դուրս գալ, գաղտնի խոսակցություն կա։ Բայց ինչի գաղտնի խոսակցություն, Դավիթ, ասա, լսում եմ։ Չեք կարող առանձին խոսում։ Եղբայր, կարող է, գիտես քո առանձնասենյակն է սա։ Այդ բոլոր աչացրածը տերորիստերին հատ-հատ վրընդելու եմ այստեղից։ Այ քեզ բան։ Հիշում ես, ես քեզ ինչ ասեցի։ Այնպես պետք է անես, որ աշխատողները հասկանան, որ դու նրանցից մեկն ես։ Հիմա ասեմ ավելին, հիմա այնպես պետք է անես, որ աշխատողները հասկանան, որ դու ինձից բարձր ես, չկանչեն քեզ դուրս խոսելու։ Նա հասկացա։ Շարունակենք։ Չկարողացար այնպես անել, որ երեխեք հանգիստ ավարտեն, էլի։ Ուզում են նկատողություն դնել։ Ովքեր են աղել։ Ովքեր։ Այն մարդիկ, ովքեր ունեին մի նկատողության հնարավորություն, մնացել է մի նկատողություն։ Չէ, չէ, ես պետք է Լարիսա հետ խոսեմ, առանձին պետք է խոսեմ, պետք է բացատրեմ, որ ինքը գուցե հասկանա, չգիտեմ։ Բոլորին անդադար հավատացող ընկեր Դավիթ, դու այդպես էլ չհասկացար, որ պաշտոնը, իշխանությունը, փողը մարդկանց համար ավելի կարևոր է, քան մարդկային հարաբերությունները։ Հա, ինչ եք ասում, ինձ համար չէ։ Դե բացի նրանցից, ովքեր վախենում կամ խուսափում են պատասխանատվությունից։ Այդ երեխաները իմ պատասխանատվության տակ են, նարեկ, իմ։ Դրա համար էլ հիմա դատարանի շեմին են հայտնվել։ Ինչ, ինչ, ինչ եղավ քեզ։ Ինչ եղավ ինքեր Դավիթ։ Այո։ Հարցում ես ինչ եղավ, ասա, ինչ եղավ։ Են նույն բառերը, որ քեզ ասում եմ, ասելու են ինձ։ Ասելու են, որ ես երեխեքի իմ պատասխանատվության տակ եմ, որ ես չկարողացա, իսկ դու ինչպես տեսնում ես, ես չկարողացա այնպես անեմ, որ հանգիստ ավարտեմ։ Ամենաշատը, ինչ քեզ հետ կարող է պատահել, դա այն է, որ քեզ աշխատանքից կհեռացնեն, իսկ երեխաների մասին դու մտածել ես նարեկ։ Ինչ։ Ինչ կլինի երեխաների հետ, ինչ։ Այո։ Այնպես որ դու պետք է ամեն ինչ անես, որ նրանք նկատողություն չստանան։ Ամենը նմանվել է մի հատ խաղի, որտեղ բոլոր կյանքերի հնարավորությունները սպառվել են ու մնացել է մի կյանք, ու վերջում գրվելույա game over, game over։ Չգիտեմ, ես խաղեր չեմ խաղում։ Դու պետք է ամեն ինչ անես։ Հիշում ես այն ժամանակ, մենք երեխաներին փրկեցինք դատարանից։ Հիշում ես, դու գտար այդ կետը։ Ու հիմա էլ պետք է գտնես։ Ես քեզ հավատում եմ։ Բարև ձեզ։ Եկավ Նարեկ եղբայրը։ Այ եղբայր, տեսար ինչ թարս բան եղավ, տեսար։ Նստիր Նարեկ։ Շնորհավորում եմ ձեզ։ Ինչպես երևում է, լավ էլ հարմարվել եք։ Մարդը հարմարվող տեսակ է։ Տվեք հնարավորություն եւ նա կհարմարվի։ Նարեկ,
Էլ այսպես չի կարող շարունակվել։ Եղբայր, տեսար ոնց էին ծեծուն ամբողջ դպրոցը։ Հիմա էլ այդ թողել են, սկսել են իրար մեջ իրար ուտել։ Կերան էլի եղբայր, կերան։ Ու ինչ եք առաջարկում, բոլորին նկատողություն նշանակենք ու հանձնենք դատարանին, հա՞։ Իհարկե ոչ։ Մենք չենք ուզում նկատողություն նշանակել։ Մեր գործողությունները այլ են։ Եվ որոշել ենք մեր դպրոցում փակել հատուկ դասարանի ծրագիրը։ Դա անհնար է։ Անհնար ոչինչ չկա։ Հավատա, ոչինչ չկա։ Ուղղակի դու, եթե այստեղ ես, պետք է հասկանաս, թե ինչ ժամկետներում և ոնց պիտի անի։ Այդպիսի դեպք չի գրանցվել, ու չի էլ կարող լինել։ Պետք է սպասեք մինչև տարին ավարտվի։ Մենք ժամանակ չունենք։ Դպրոցը ֆինանսավորումը ստացել է ու պետք է իր պարտավորվածությունները կատարի։ Իդեպ, տնորենը ինչի չի խոսում։ Տնորենն իր որոշումը վաղուց կայացրել։ Դուք մեկ անգամ չէ, որ այդ աշակերտներին մի դպրոցից ուրիշ դպրոց եք տեղափոխում։ Այնպես որ հիմա էլ կարող եք։ Իսկ այդ չնչին ֆինանսավորման մասը ետ կվերադարձվի։ Իսկ եթե ոչ, մենք ստիպված կլինենք դիմել դատարան։ Այո։ Հատուկ դասարանը փակվելու է։ Ուղղակի պետք է հասկանանք, թե ինչ եղանակով։ Պայմանավորվածությամբ, թե դատարանի միջոցով։ Այն ամենը, ինչ ես ձեզ սովորեցրել, մենք մի տարի, ամբողջ մի տարի միասին սովորել, որն էր այս տարվա իմաստը։ Դա մենը, որ հետա ձգեք ձեր տատը։ Ինչ էր Դավիթ, հիմա մենք տատվելու ենք, հա՞։ Չէ։ Տնելու են գլխներին մանտան։ Հիշում ես ձեր տատս։ Մի կեր խոսապեցիք պատշից, մտածում ես հիմա էլ կստացվի, հա՞։ Սմբատը մեղ չունի Գրդավիթ, Սաղես։ Մեղավորներ մի փնտրեք, բոլորդ։ Բոլորդ մեղավոր եք։ Բոլորը չեն կարող մեղավոր լինել։ Ես թքած ունեմ, թող տանեն դատը, բայց ես մեղավոր չեմ։ Հաստատ ինչ-որ մեկը դրդում ա, քեզ որ դու վատ քայլերի գնաս։ Ճիշտ չեմ ասում, ընկեր Դավիթ։ Տենց չի։ Ինչ խոսես այդպես, չհամարձակվես արդարացնել քեզ։ Եթե նույնիսկ եկել ու քեզ խփել են, քո ընկերներն են եղել։ Դիմանայիր, համբերիր ու ներեիր։ Ձեզ մոտ ամեն ինչ լավ է, արդեն իրար եք ուտում։ Հերիկ, գոնը դու գայիր մի անգամին ձինձ ասեիր։ Մենք էդ պահին չիմացանք ինչ անենք։ Մենք… Ձայնդ, ձայնդ, չեմ ուզում քեզ լսել։ Ոչ մի բան չխոսես, ոչ մի բան։ Դուք ընկերներ եք եղել, իսկ հիմա պարզվեց, որ ձեր ընկերությունը կեղծ է ու սուտ։ Հիասթափեցի ինձ։
ամեն ինչ արեցիք, որ հատուկ նասարանը փակվի։ Շնորհակալություն։ Սիրանիկ, էդ ի՞նչ ես անում այդ ցավտանը։ Խմորեղենա, ես եմ թխե, այնքան համովա, մուրսկոյ չէ, մաթեմատիկոսի իդեալ։ Մանանս այնքան էր սիրում, ասում էր տատիկ այնքան համովա, որ մատներս հետը կարող եմ ուտել։ Ես, մաթեմատիկոսի իդեալ։ Տղամարդու իդեալ լսել էի, բայց մաթեմատիկոսի իդեալ չէի լսել, Սիրանիկ։ Էդ հատուկ քո անունովա, Մարկոսյան ջան։ Շատ լավ։ Լսի, Մարկոսյան, դու Լարիսայի հետ լավ էիր, չէ։ Ես Լարայի հետ այնքան լավ եմ, այնքան մոտ եմ Լարայի հետ, սկի Վիկան հետ կան մոտ չի Լարայի հետ, երբ ուզենում մտնում հելնում եմ։ Դե լավ է էլի, տնորենի մոտ գնալ գալը ջրի ճանապար է սարքել։ Լսի, Մարկոսյան, կարող ես օրինակ Լարայի մոտ ինձ համար բարեխոսել, որ աշխատավարձս գոնե մի քիչ բարձրացնեն։ Այ մարդ, ես իմ համար եմ բարեխոսելու, այդքան դատվանք, այդքան դատեցին, մտնելու եմ ասեմ աշխատավարձս բարձրացրու։ Եվ դու քո համար էլ կասեմ, այն Դավիթիկինը կկտրեմ, քեզ կտամ։ Հա, կասես, լավ կանես, ասա, բայց այն Դավիթին մի կպի, Դավիթը համեստ կարքին տղայա։ Այ մարդ, Դավիթ կարքին, ի՞նչ կարքին։ Գնամ տեսնեմ էտ ի՞նչ տերոր են անում, տերորի դաչիկ եմ տերևերես ման եմ կարի, տերորիստ եմ բերմում։ Լավն է, շատ լավ իդեալ էր, ապրես։ Մարա! Մամ, այդ ամեն ինչը իմ պատճառով էր եղել, բայց ինձ ոչ մեկ չլսեց։ Ես ուզում եմ հասկանալ, ինչու էիր գնացել հատուկ դասարան։ Մամ, դու գիտես, քեզ ինչքան չեն սիրում, մենակ նրա համար, որ դու տնորենն էիր, ու հիմա տնորենը չես ու այդ ծաղրանքը ես եմ կրում, հասկանում ես, իսկ դասարանում ինձ ոչ մեկ չի էլ սիրել, իմ հետ շփվելին ուղղակի էլի են պատճառով, որ դու տնորենն էիր, իսկ հիմա բոլորը Վիկայի հետ են շփվում, իբրև ամեն ինչ լավ է, դե որովհետև արդեն իր մաման է տնորեն։ Լավ, այդ ամեն ինչ ես հասկանում եմ, պատասխանիր խնդրում եմ, ինչու էիր գնացել հատուկ դասարան, ինչ գործ ունեիր։ Մամ, դե ուղղակի երեխեքին տեսնել։ Մի րոպե, սպասիր։ Շնորհակալ եմ։ Ես գիտեմ, որ երեխաներին ուզում են նկատողություն տալ, դրա համար ես եկել։ Այդպես է։ Ոչ, հատուկ դասարան ուզում են փակել։ Ի՞նչ։ Նարեկին են այդպես ասել։ Անհնար է, ով է նման հիմարություն որոշել անել։ Հրայրը բացառվում է, եթե Մարկոսյանը կամ Լարիսան որոշեին, ես կհասկանայի, բայց հրայրը նման բան չի ալի նման հիմարություն։ Ինչ եք էպես վստա։ Դե որովհետև ինքը եկել էր, որպեսզի ինձ հեռացներ դպրոցից, դպրոցն իրենով աներ։ Ինքը շատ լավ հասկանում է, եթե հատուկ դասարանը չկա, ֆինանսավորումը չկա, իսկ եթե ֆինանսավորումը չկա, այդ նշանակում է, որ դպրոցը փակման եզրին է, ինչպես որ էր։ Այո, ֆինանսավորումը հետ են վերադարձնել, այդպես են ասել Նարեկին, եթե փակվի հատուկ դասարանը։ Տիկինարամյան, ժամանակին դուք եկաք ինձ մոտ, իմ օգնությունն եմ ձեզ պետք, ես վերադարձա դպրոց մտահատուկ դասարան, ես ձեզ չեմ խնդրում, որ դուք վերադառնաք, ուղղակի ինձ պետք է ձեր օգնությունը, ես չգիտեմ ինչ անեմ։ Ես
Ներիր, Դավիթ, ես չգիտեմ ինչպես քեզ օգնել։ Այո, ես ձեզ հասկացա։ Լավ, ձեզ հաջողություն։ Գիտես, զու տխելու ոչ մի առիթ չունես, նման դեպքերն էլ ուղղակի մարդկանց ավելի լավ ճանաչելու համար է։ Լավ էլի, վերջացրու արդեն ես նվնվոցդ, եթե սեն չարունակես էլ տուն չեմ թողնելու։ Արի, հիշում ես Արտուրին, հիշում ես, որ իրա դիմակը պատրվեց, հասկացանք ինչքան ստորություններ արել մեր հանդեպ, լավ էշ է հիշում, իսկ ես սիրում էի իրան, բժի նման, ես իրա պատճառով էի հատուկ դասարանում հայտնվել, բայց դու ինձ ցես տեսել ես, չէ, չէ, մի քիչ ինքդ քեզ սիրի ու ամեն ինչ լավ կլինի։ Արին, խնդրում եմ, վերջացրու, լավ։ Ինչի, ճիշտը դուր չի գալիս, չէ։ Չէ, Արին, Արինան ճիշտ է, եթե ինքը չի լացել ու չի կոտրվել, ես իրավունք չունեմ։ Ապրես, հազիվ մեկը ինձ լսեց, կգաց։ Չէ, ես մի հատ կմիտնեմ տուն, հետո կգամ ձեր մոտ։ Դե սպասենք։ Բայց բարձես, դու աստատ որիշ բան չես ուզում։ Չէ, չէ, դա հնարա։ Կաղը մողնել ենք ինձ են դարձում։ Չէ, մերսի, ինքը համոզված բուսակերը, իսկ ես համոզված եմ, որ համով բաների ճիշտը չկա։ Նենց որ… Մեջի թույս սեր ձեզ։ Շնորհատ էլ եմ շատ։ Իսկ դ Ադեր կտրոնը, պատրաստում եմ ատացեք։ Ոնց ես մտացում, Ալեքսանդրը որտեղ կարա լինի։ Ես իմ, դասի երևի։ Իսկ դու գիտես այդ դպրոցներում ինչ են սովորեցնում։ Չգիտեմ։ Դու մինչև որ դասարան ես սովորել։ Ութ։ Ութ, պարզա։ Լավ, ասենք, ենքան ժամանակի չկան, որ սովորել ես, եղել է դեպք, որ դասատուներդ քեզ այնպիսի մի բան ասեն, որ աշխարհում այդ մասին ոչ ոք չգիտի, բացի մի քանի հոգուց։ Ես իմ, ես երբ եմ սովորել, որ Վարամյան։ Ուրեմն ես ինչ եմ ասում, Ալեքսանդրը դասերից առաջ կամ դասերից հետո գնում է ինչ-որ տեղեր, որտեղ չպետք է գնա, հանդիպում է ինչ-որ մարդկանց հետ, որոնց հետ չպետք է հանդիպի։ Ինչ է եղել։ Կարևոր չի ինչ է եղել, ուրեմն սկսում եք Ալեքսանդրին հետևել, հետևում եք թե ուր է գնում, ում հետաշփվում ու ինձ տեղյակ եք պահում, շատ հնարավոր է, որ ասենք այնպիսի մի տեղ գնա, որտեղ չպետք է գնա, կամ ինչ-որ մեկի հետ պետք է հանդիպի, որին չպետք է հանդիպի, դու պետք է խանգարեք այդ վախտիրան, հասկանում ես։ Բայց Սաշի ի՞նչ է իմացել։ Ես չեմ հասկանում, ինչի տա պետք։ Դե որ հասկանա ում հետաշփվել կամ ում հետաշփվում։ Կարևոր չի ինչ է իմացել, բայց ինչ որ իմացել է, կապված է նրա հետ, որ օֆիսը մեր թալանել է, հնես որ ուշադիր հետևում եք Ալեքսանդրին, պարզա։ Հանգիստ եղեք։ Ինչ է լինելու Կարեն, խոսիր, ինչ է կատարվում։ Պապ, հետո կխոսանք։ Ինչի ես քեզ փորձանքների մեջ գցում, ինչի։ Պապ, խնդրում եմ, հետո կխոսանք։ Ռոբերտ, Կարենի, ինչ կարող եմ մի բան ասել։ Ասա, Գայանե ջան, ասա։ Կարենը ոչինչում մեղավոր չի։
Իրանք դրթեցին, որ կռիվ սկսի։ Ես այնտեղ եմ եղել, տեսել եմ։ Բա իհարկե։ Կարենը ընդհանրապես ոչ մի մարդու մեղավոր չի լինում։ Բայց իրեն պատմությունների մեջ է գցում։ Քո կարծիքով ինչի՞ է հատուկ դասարանում սովորում։ Ես մենակ կգնամ։ Չէ, չէ, դու մենակ չես գնա, ես քեզ կտանեմ։ Տանը կմնաս Կարեն։ Մերի ջան, մի գնա, էլի խնդրում եմ, ցավը տանեմ։ Մամ, լավ էլի։ Ասա դուրս գա։ Տեսնում ես։ Այսքանից հետո ես ո՞նց մնամ ստեղ։ Մերի ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Չեմ ուզում, որ դու տխուր լինես, չեմ ուզում, որ քեզ մենակ ու լքված զգաս։ Գիտեմ, մամ, բայց պիտի գնամ, ես չեմ կարա ստեղ մնալ։ Ես գնում մնում դու արա, կարող ա? Չէ, չի կարող, գնում եմ դասարանի աղջկա մոտ, դու ոչ մի բան չես կարա ասես կամ անես, ինչքան էլ ուզես։ Մերի, դու վաղուց ծեց չես կերել։ Ու, պիտի ծեցես, մենա ստեղ կանգնեցեմ։ Լևոն, հանգստացի։ Ոչ մի տղել չես գնում, նստում ես տանը։ Չես կարա ոչ մի բան անես։ Ես մի անգամ փախատնից զանգեցիր ոստիկանություն, բայց նույնը հիմա չես կարա անես։ Ես քո հետ ոչ մի գործ չունեմ։ Սպասի։ Հանգիստ թող աղջկան, հա։ Կյանքը կերել ես։ Գնում ա ու քո պատճառով ա գնում, ճիշտ ա անում։ Ոնց ա ճիշտ անում։ Այդպես։ Ես էլ եքան խելք ունենայի, կգնայի։ Ինչի՞ է տակրկրում։ Ինչ ուզում ես արա, երեխուն հետ բեր։ Չէ, նայման, որ պետ լինի անպայման կասեմ։ Բարի։ Կներեք, դպրոցականի համար ինչ կարաճակեք, նվել է, էլի։ Եթե ուշեք ու մեկ նվիրելու, գուցե կարողանամ օգնել։ Դե, իմ… Ձեր ընկերուհուն։ Չէ, ինչ ընկերուհուն։ Ուղղակի, դպրոցական աղջիկը, ինչ կարելի է նվեր տալ։ Լեական քուփեք ապրանքանիշից։ Պարականներ ունենք, եկեք, ունենք գրչատուփեր, ունենք օրթոպեդիկ և կիսաօրթոպեդիկ պայուսակներ։ Իսկ ուրիշ ինչ կա։ Եկեք մոտենանք ընկող։ Ահա, ունենք ջրի շիշեր և լանչ բոքսեր։ Ահա, որովհետև դա աղջիկում որ պետք է տամ, ուտելու եք կապրիզներ ունի, էլի, ավելի լավ է, պետք է բոքսից ու ջրի շիշ։ Շատ լավ։ Սումբատ, մի ժամակ անչում եմ չկաս։ Մամա, մի ժամ չի, 10 րոպե է։ Ինչ ա քո հետ կատարվում, Սումբատ, ինչի իմ հետ չես խոսում, ինչի չես կիսվում իմ հետ։ Մամ ջան,
Մի անհանգստացի, ամեն ինչ նորմալ է, հա? Հա? Ոչ հաց ես ուտում, ոչ թե ես խմում, ամեն ինչ նորմալ է, հա? Ադ մարդին այս որկից ունի՞ն։ Հա, ունենք։ Դա ասենք տենց բան առաջարկի մար։ Հելա առաջարկի տես կհրաժարվա։ Այո առաջարկի մամա։ Խմում ես, սուրճ։ Այո։ Հա, դե ջուրը տաքա հես ավերեմ։ Հասարակ այդքան մի անհանգստացի, հա, ամեն ինչ նորմալ է իրոք։ Հա։ Հա, մամ, հա։ Ինձ հետ որ հաստատ ամեն ինչ լավ է լինելու, թող իրանք մտածեն։ Իրանքով։ Լավ, կարևոր չի, մամ։ Ես սուրճը որ տանեմ սենյակում խմում չես նեղանա, չէ՞։ Ալեքսանդր, ինչի ներքև։ Բաղաջան, քոյթ եմ չես լսում, ինչի ներքև։ Արագացրու պապան գալիս է։ Ալեքսանդր։ Հետ ինչ ես ման գալիս, ասա օգնեմ։ Սեփյան, ձենդ կտրի ու կորիս տեղից, արա ներվերը չունեմ։ Բայց ինչ ես ինձ նեղաց։ Ես ուզում եմ քեզ օգնեմ, թույլ տուր ինձ, որ քեզ օգնեմ։ Ադեղի, արա, ես չեմ։ Ես չեմ պատրաստվում ինքս իմ հետ խոսամ։ Բայց ես ոնց եմ օրինակ քո հետ խոսում։ Գիտես, ես հասկանում եմ, որ դու ինձ ընդհանրապես չես սիրում։ Կարո՞ղ եմ պապային ասեմ տեղդ։ Ասեմ։ Նա, դու գիտես։ Պա, ձենդ կտրի, արա, ձենդ կտրի։ Արհամարում ես, հա։ Ուր ես, Ալեքսանդր։ Պապա! Արա ձենդ կտրի, ի՞նչ պա։ Ես ուշ ես ձենդ կցե գլուխը, թե այդ տղա։ Քեզ մտել ես սենյակ։ Ինչ ես քիդդ խոթել, հա։ Ինչ ես քիդդ խոթել, քեզ ո՞վ է թողել։ Ահ, ուսս։ Ո՞վ է Հովսեփյան Ալեքսանդրը։ Ինձ գնաց տեղից շուտ։ Չէ, ես պիտի իմանամ, արդեն ժամանակն է, որ ես իմանամ, թե ո՞վ է Ալեքսանդրը, ինչ Հովսեփյանը։ Ոչ ոք, հասկացար, ոչ ոք, գնա քո սենյակ։ Էլ
Ինչ չես կարա խապես, արդեն ժամանակն է, որ իմանամ, ու չես է կարա էլ ձևացնես, որ չես հասկանում ինչի հետ եմ, ես պիտի իմանամ, արա ումն է այդ ազգանունը? Ահ, ու ինչ ես պատրաստում ասես? Ես կսպան չունեմ ասելու, դուրս գնաց ստեղից ու գնաք հոսենյակ. Ուղղակի չես ուզում ասես, որ ես եմ, հենց իմ ազգանունն է այդ Հովսեփյանը։ Ինչ ես խոսում այդ տղա, հա՞, ի՞նչ է քո ազգանունը։ Ա, օգնեմ։ Եվ դու, Բրուտոս։ Խոսա այդ տղա, ի՞նչ է քո ազգանունը, հետ ուր ես նայում, հա՞։ Ում ես նայում, խոսա, ասա քո ազգանունը, Ալեքսանդր։ Իսկ ես ում ես ազգանունը չունեմ։ Արշա։ Մտածեցի քնած կլինես։ Ինչի՞։ Դե արևները գիշերները քնում են, չէ՞։ Այդ ուղակի ասում է ձեր դրամոտով տենց։ Մեր տուն ինչ կա, Արշա։ Դե ուզում եք ես տեսնել։ Ինչի՞։ Դե տես լինում է, չէ՞, որ ինչ-որ մեկին ուզում ես տեսնես։ Դե եսի՞։ Օրինակ դու քո կենթանիներին ընդհանրապես չես ուզում տեսնես։ Դե հա, կարոտել եմ իրանց։ Այդ ես ես էլ։ Ինչ։ Հեջ ասում, չկանք մի կենթանու չապել չկանք։ Լավ, բա ուր ես։ Մեր բարեկամի տանը։ Ես վերջ ես իշոր շուշու չեք լինում ձեր բարեկամի տանը։ Արշո, ինչ ես ուզում։ Ոչ մի բան, դրանդեմը նվեր ունաս կվերցնես։ Դու ես հեռախոսով խոսում ու ես քեզ ականջ դնեմ։ Որ գայի ձեր տուն ապրելու, ուզում է իր ականջ դիր։ Բայց քանի որ դուք եք իմ տանը, մի մոռացեք, որ ես եմ այստեղ որոշում։ Թող լսեմ։ Ես ինչ եք անում։ Հենց լսում է իր ականջը իդրել, տեսնում ու հետս խոսում։ Բայց դա ճիշտ է։ Իմ համար մեկը։ Ու քանի որ չլսեցի, այնպես որ դու ասա ու հետ իր խոսում։ Դե Արշայի հետ էի խոսում։ Ինչի՞ դուք ոչ մեկ հետ չեք խոսում։ Դե ոնց տեսնում ես, ես էլ չեմ։ Դե լավ, եկեք գնանք կինո նայենք։ Թե մուլտ։ Իմ համար մեկա։ Գնանք։ Նույնիսկ են խցում այդքան չէին գալիս գնում ոստիկանները, ինչքան իմ տուն է սովա։ Են ավելը բերեք, որ դուրները չգա դուր շպրտենք։ Իսկ կարող է հարցնենք ովա։ Ես իմ տունը, ինչ ուզում անեմ։ Հյուրեր ընդունում եք։